Դալիճում լրություն։ Շնորհակալ եմ շատ։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ։ Քննարկում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-2026 թվականների ծրագրի կատարման ընթացքի և արդյունքների մասին 2023 թվականի զեկույցը։ Ամենամեծ այս ձևաչափի առանցքային իմաստը հարցի պարզաբանումն է, թե մեզ հետ ինչ է տեղի ունեցել, ունենում և որտեղ ենք հասել կամ որտեղ ենք գտնվում։ Այս որքան պարզ, նույնքան բարդ հարցի պատասխանը թերևս վերջնականորեն ձևակերպելուն ինձ օգնեց վերջերս ազգային ժողովում տեղի ունեցած մի հարց ու պատասխան, որի շուրջ մտածումներն ինձ համար ակնհայտ դարձրեցին, որ 2021 թվականից ի վեր այս դահլիճում տեղի ունեցող բանավեճերը, որքան էլ հանրության աչքին երբեմն անքաղաքավարի, ապակաղաքական ու անբովանդակ թվան, իրականում հայեցակարգային, բովանդակային և ռազմավարական լրջագույն խորք ունեն, որովհետև մեծ հաշվով այդ բանավեճերում բախվում են երկու տեսակետներ, հայեցակարգային և ռազմավարական երկու պատկերացումներ, որոնցից մեկը կարելի է տեղավորել պատմական Հայաստան, մյուսը իրական Հայաստան բանաձևերի ներքո։ Ընդ որում, բովանդակային այս բանավեճը մեկնարկել է 44-օրյա պատերազմից հետո, որովհետև մինչև 44-օրյա պատերազմը մեծ հաշվով Հայաստանում հանրային քաղաքական կոնսենսուս կար, որ պետական և որ պատմական և իրական Հայաստանները ոչ միայն կարող են գոյակցել, այլև կարող են ուժեղացնել մեկը մյուսին։ Այս ընկալումը հասկանալի, ընդունելի և նույնիսկ սիրելի է եղել նաև կառավարող մեծամասնության անձամբ ինձ համար, և դա արտահայտվել է մի շարք փաստաթղթերում, հայտարարություններում, դիրքորոշումներում։ Կառավարության և անձամբ իմ հոգեբանական, քաղաքական և գործնական տրանսֆորմացիան, որ տեղի է ունեցել բոլորի աչքի առաջ, բայց չի ձևակերպել որպես այդպիսին, հենց սրանում է։ Կառավարությունը և անձամբ ես հանգել ենք այն համոզման, որ պատմական Հայաստանը և իրական Հայաստանը ոչ միայն համատեղելի չեն, այլև հաճախ հակոտնյային միմյանց և նույնիսկ լրջագույն սպառնալիքներ են ստեղծում մեկը մյուսի համար։ Եվ հիմա կբորձեմ բացատրել, թե ինչու։ Ես և կառավարությունը երկար ժամանակ լինելով պատմական Հայաստանի հոգեբանության և ավանդույթի կրող, միայն 2022 թվականին արձանագրեցինք, որ Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման առանցքային գործոնը արհամարված է և մեր պետականության հիմնադրման առաջին տարիներից է դա տեղի ունեցել, և այդ գործոնը Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմաններն են, Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքը։ Միայն 2022 թվականի սեպտեմբերյան պատերազմից հետո ես աներկբա և միանշանակ համոզվեցի, որ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքի արձանագրումն է, որ կարող է լրացուցիչ և որոշիչ գործոն դառնալ մեր երկրի կարճաժամկետ, միջնաժամկետ և երկարաժամկետ անվտանգությունն ապահովելու հարցում։ Եվ այդ պահից փաստացի քաղաքական և հոգեբանական մի գործընթաց մեկնարկեց, որ կարելի է անվանել սահմանազատման գործընթաց իրական Հայաստանի և պատմական Հայաստանի միջև։ Իրական և պատմական Հայաստանների միջև սահմանազատման և սահմանագծման գործընթացը, իմիջայելոց, ավելի հեշտ չի ընթանում, քան Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև սահմանազատման գործընթացը։ Եթե անկեղծ ասեմ, իրական Հայաստանի և պատմական Հայաստանի միջև սահմանազատման գործընթացը շատ ավելի ցավոտ է ընթանում, նաև այն պատճառով, որ այդ սահմանազատումը տեղի ունենում մեզնից յուրաքանչյուրի ներսում և իհայտ է բերում անսպասելի շերտեր և նրբերանքներ։ Ըստ այդմ, պատմական Հայաստանը չի ճանաչում իրական Հայաստանի
տարածքային ամբողջականությունը, որովհետև իրական Հայաստանի տարածքային ամբողջականությունը սահմանափակող գործոն է պատմական Հայաստանի համար եւ նրան դրսեւորվելու հնարավորություն չի տալիս։ Այս առումով կամա թե ակամա պատմական Հայաստանը ձայնակցում է մի շարք երկրների հետ, որոնք նկարտումներ ունեն իրական Հայաստանի ինքնիշխանության, անկախության տարածքների նկատմամբ, որովհետև իրական Հայաստանի տարածքային ամբողջականությունը միջազգայինորեն ճանաչված սահմանը նույն կերպ սահմանափակող գործոն է այդ երկրների ախորժակի համար։ Պատմական Հայաստանն ի դեպ առանցքային նշանակություն ունի մի շարք երկրների հետ մեր հարաբերությունների համար։ Այն երկրների մի խմբի հետ մեր թշնամանքի հարատև երաշխիք է եւ երաշխիք է, որ այդ երկրները մեր նկատմամբ ագրեսիվ քաղաքականություն վարելու պատճառաբանություն եւ բացատրություն կունենան։ Պատմական Հայաստանը նաեւ երաշխիք է, որ մենք մեր միջավայրում առանց կողմնակի օգնության ապրելու հնար եւ գիտելիք չենք ունենա եւ հետեւաբար միշտ հովանավորի ավակ ընկերոջ կարիք կունենանք։ Սա էլ երաշխիք է, որ մենք չենք ունենա իրական պետություն, իրական անկախություն, որովհետև պատմական Հայաստանի մեր տեսլականը մեզ միշտ կառաջնորդի դեպի ցեղասպանության թակարդը, որում հայտնվելով մենք փրկչի ու հովանավորի կարիք կունենանք, առանց որի գոյատևել չենք կարող, գոյություն ունենալ չենք կարող։ Եվ ցեղասպանության վախը մեզ կպահի ֆորպոստի կարգավիճակում, իսկ ֆորպոստը ոչ սահմանի, ոչ ինքնիշխանության, ոչ անկախության, ոչ տարածքային ամբողջականության կարիք չունի, նա կարիք ունի միայն հովանավորության։ Ուշադրություն դարձրեք, որ անկախությունից ի վեր մենք ամեն անգամ դիմադրողի կեցվածք ենք ընդունել, երբ լսել ենք տարածքային ամբողջականության և սահմանների անխախտելիության մասին միջազգային սկզբունքի մասին։ Այսպես վարվել ենք, որովհետև, ինչպես վերը նկարագրեցի, դա անհրաժեշտ է եղել պատմական Հայաստանի։ Բայց մենք չենք էլ նկատել, որ երբեմն մեր որոշ բարեկամների կողմից թաքուն և բացահայտ քաջալերվող այդ մոտեցումով իրական Հայաստանի տարածքային ամբողջականության և սահմանների խախտելիությունը անխուսափելի դարձնող գործելակերպ ենք որդեգրել։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ես ինձ պարտավոր եմ համարում արձանագրել և բարձրաձայնել, մենք պետք է կենտրոնանանք իրական Հայաստանի շահերի սպասարկման գործի վրա։ Ընդ որում, արձանագրելով պատմական Հայաստանի գործելակերպին և մտածողությանը, երբևէ վերադառնալու կենսական անհնարինությունը ապագայում։ Հակառակ պարագայում մենք անվտանգային արտաքին մարտահրավերները հասցեագրելու շանս չենք ունենա, նույնիսկ որովհետև կունենանք արտաքին սպառնալիքներ գեներացնող հարատև աղբյուր մեր իսկ ներսում, մեր ամենօրյա իրականության մեջ, առանց այս փաստը խորությամբ և ամբողջությամբ ըմբռնելու և գնահատելու։ Եվ առավելևս այս պարագայում հստակ պատասխանի կարիք է զգում հետևյալ հարցը. իսկ ո՞րն է իրական Հայաստանը։ Իրական Հայաստանն այն է, որ ունի միջազգայինորեն ճանաչված տարածք և միջազգայինորեն ճանաչված սահմաններ։ Եվ այս փաստի գիտակցումով միջազգային հանրության լիարժեք և հարգարժան անդամի ինքնագիտակցություն։ Սա նշանակում է որոշակի պահվածք, որոշակի վարվելակարգ և որոշակի գործելակարգ, որը համապատասխան է միջազգայինորեն ընդունված և ճանաչված չափանիշներին։ Ընդ որում, սա կարևոր է բոլոր դեպքերում և նույնիսկ ուրիշների, քո հարևանների կամ այլ խաղացողների անհամապատասխան պահվածքը չի կարող արդարացնել քո անհամապատասխան պահվածքը։ Եվ հատկապես քո շահերից է բխում ընտրությունը ապրել կանոններով, թե առանց կանոնների։ Եթե առանց կանոնների, այդպես կարող են վարվել նաև քո նկատմամբ։ Ինչ խոսք, քո նկատմամբ այդպես կարող են վարվել նաև այն պարագայում,
երբ դու որդեգրել ես կանոնավոր պահվածք, բայց եթե առաջին դեպքում կանոնը չկա քեզ պաշտպանելու համար, երկրորդ դեպքում դու ունես կանոնը որպես պաշտպանության գործիք։ Եվ այսպիսով իրական Հայաստանը միջազգայինորեն ճանաչված 29,743 քառակուսի կիլոմետր տարածք ունեցող երկիրն է Հայաստանի Հանրապետությունը։ Ընդ որում, Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքը միջազգային հանրության համար ամենևին էլ նորություն չի։ Միջազգային հանրությունը այն վաղուց է ճանաչել և ընդունել։ Որքան էլ զավեշտական հնչի, այդ մենք ենք, որ երկար ժամանակ չենք ճանաչել, չենք արձանագրել, չենք գիտակցել այս փաստը, առնվազն սոցիալ հոգեբանական մակարդակում և եկել է ժամանակը դա անելու, որպես Հայաստանի Հանրապետության հարատև գոյության միակ առհավատչը։ Եկել է ժամանակը, որ մենք ինքներս ճանաչենք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Այս համատեքստում առանձնահատուկ կարևորություն ունի հետևյալ հարցը. իսկ իրական Հայաստանի հայեցակարգը որքանով է երաշխավորում Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Պիտի պնդեմ, որ ժամանակակից աշխարում, եթե գոյություն ունեն երաշխիքներ, դրանք բացասական երաշխիքներ են։ Այսինքն, ինչ որ երաշխիքներով, ինչ որ չափով ապահովում են միայն բացասական սպասումները, իսկ դրական սպասումների իրականացման երաշխիքներ պարզապես գոյություն չունեն։ Եվ հետևաբար, նմանօրինակ պայմաններում բացասական երաշխիքների կառավարումն ու չեզոքացումը այս ուղղությամբ հետևական աշխատանքն է, որ կարող է դրական երաշխիք դառնալ։ Ուրիշ ճանապարհ պարզապես չկա։ Իսկ բացասական երաշխիքների չեզոքացումը հնարավոր է միայն լեգիտիմ քայլերի, լեգիտիմ ակնկալիքների, լեգիտիմ փաստարկների և հակափաստարկների հիման վրա և ընդ որում լեգիտիմ տարածքում գործելու պարագայում։ Սրանք չափազանց կարևոր նրբություններ են, որոնք առանձին-առանձին գուցե շատ բան չեն նշանակում, բայց համակարգային ամբողջության, այսինքն փոխգործակցության մեջ անվտանգային նոր միջավայր և նոր պայմաններ կստեղծեն Հայաստանի համար։ Սա ևս մեկ անգամ արձանագրեմ, դրական երաշխիք չէ, բայց կարող է այդպիսին դառնալ բացասական երաշխիքների հետևական կառավարման և չեզոքացման պայմաններում։ Հենց այսպիսի ելակետից ենք մոտենում մի շարք ընթացիկ մարտահրավերների։ Նաև այս է պատճառը, որ դեմ չենք Ադրբեջանի հետ սահմանազատման գործընթացը սկսել Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի և Ադրբեջանի Հանրապետության Ղազախի շրջանի 4 գյուղերի հատվածներից։ Այս համատեքստում հաճախ են հնչում հետևյալ տրամաբանությունն ունեցող հարցեր։ Իսկ այդ հատվածներում սահմանազատումը և դրա արդյունքների իրականացումը երաշխավորում է արդյոք անվտանգություն։ Չի երաշխավորում անվտանգություն, բայց հարցը հասցեագրելու հրաժարումը երաշխավորում է անվտանգային սպառնալիքների շարունակաբար մեծացում և այս բացասական երաշխիքը նախ պիտի չեզոքացնենք։ Հաջորդ հարցը, իսկ այդ գործելակերպը երաշխավորում է արդյոք, որ Հայաստանի Հանրապետության տարածքի վրա նոր հարձակում չի լինի։ Չի երաշխավորում, բայց հակառակ գործելակերպը երաշխավորում է նոր հարձակում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի վրա և այս բացասական երաշխիքը նախ պետք է չեզոքացնենք։